Համաշխարհային պատմությունը հուշում է, որ հեղափոխություններին ուղեկցող մյուս արհավիրքը պատերազմն է։ Առաջին հերթին այն գաղափարախոսական քաղաքական հիմնավորում է ունենում, երբ դրսից չեն համակերպվում փոփոխությունների հետ կամ երկրի ներսից փոփոխությունները փորձում են արտահանել դուրս։ Երկրորդ պատճառը պատեհ առիթից օգտվելն է։ Հեղափոխություններին ուղեկցող խառնաշփոթը թույլատրում է պաշտպանողականությունը, ինչից փորձում են օգտվել թշնամիները։ Ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո 1791-ին ավստրիական կայսր Լեոպոլդ II-ը և պրուսական թագավոր Վիլհելմ III-ը հուշագիր ստորագրեցին, որը ենթադրում էր ներխուժում հեղափոխական Ֆրանսիա։ Մյուս կողմից, ֆրանսիական հեղափոխությունը նաև ֆրանսիացի զինվորների օգնությամբ սկսեց տարածվել հարևան երկրներում։ 1794-ին ֆրանսիական հեղափոխությունն արդեն կազմավորել էր 14 բանակ և չէր պատրաստվում բավարարվել Բելգիայի գրավմամբ։ Ի վերջո, ֆրանսիական զորքերը մտան Իտալիա և սկսվեց Նապոլեոն Բոնապարտի հաղթարշավը, որն ավարտվեց ֆրանսիական հանրապետության լուծարմամբ և կայսրության հռչակմամբ։ Բուրն հեղափոխությունների շրջան էր առաջին համաշխարհային պատերազմը։ Ավելին, այս ժամանակաշրջանից սկսած հեղափոխությունները դարձան հակառակորդին ծնկի բերելու կարևոր գործիք։ Բրիտանացիների օգնությամբ 1916 թվականի հունիսին սկսվեց արաբական ապստամբությունը, որ գլխավորեց Շերիֆ Հուսեյնը Մեքքայից և ավարտվեց թուրքերի ջախջախմամբ Դամասկոսում։ Պատերազմի ընթացքում հեղափոխությունները տեղի ունեցան Ռուսաստանում, Թուրքիայում, Ավստրո-Հունգարիայում և Գերմանիայում, որոնցից ամենից արյունալին անկասկած ռուսականն էր, որի գլխավոր կարգախոսներ մեկը պատերազմից հրաժարվելն է։ Բազմաթիվ փաստեր կան, ըստ որոնց հեղափոխության առաջնորդները ֆինանսավորվել էին հակառակորդ երկրից Գերմանիայից, պատերազմում Ռուսաստանի պարտությունը կազմակերպելու համար։ Հատկանշական է, որ առաջին փուլը հաղթահարելուց և քաղաքացիական պատերազմին ու առաջին ներխուժումներին դիմագրավելուց հետո ռուսական հեղափոխությունը սկսեց գործունք քայլեր ձեռնարկել հեղափոխական շարժումները աշխարհով մեկ տարածելու համար, իբրև թե նպաստելով համաշխարհային հեղափոխության հաղթանակին։ Սակայն Ստալինի իշխանության գալուց հետո խորհրդային պետությունը փոխեց իր քաղաքական առաջնահերթությունները։ Պատերազմները դարձան նոր ժամանակների հեղափոխությունների ուղեկիցը ևս։ Վրաստանում վարդերի հեղափոխությունից 4 տարի անց 2008 թվականի օգոստոսին բռնկվեց վրաց-ռուսական պատերազմը, որի արդյունքում Աբխազիան և Հարավային Օսիան անկախություն հռչակեցին Վրաստանից։ Պատերազմի արդյունքում Վրաստանը ունեցավ մարդկային և նյութական կորուստներ, մոտ 250 մարդ զոհվեց, հազարավոր մարդիկ դարձան փախստական։ Պատերազմից հետո Ռուսաստանը ճանաչեց Հարավային Օսիայի և Աբխազիայի անկախությունը, վերցնելով իր պաշտպանական հովանուտակ տեղակայեց իր ռազմակայանները այնտեղ։ Պատերազմով ուղեկցվեց նաև ուկրաինական երկրորդ հեղափոխությունը։ Քրիմի դեպքերը չհաշված, Ուկրաինայի Դոնբասի տարածքում հակահեղափոխական ցույցերը վերաճեցին զինվածական մարդության, ուկրաինական իշխանության և անջատողականների միջև, որոնք այստեղ ինքնահռչակեցին Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունները։ Արդեն 5 տարի շարունակվող հակամարտության ընթացքում ՄԱԿ-ի տվյալներով զոհվել է մոտ 13,000 մարդ, 1.5 միլիոն մարդ դարձել է փախստական։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։